Այон չի կարող բարտվել, քանի որ մեր քաղաքացիները դիտակցելու են դրա կարևորությունը։ Մեր զրուցակիցն է ազգային ժողովի անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը։ Ազգային ժողովի քարորկյան քննարկեց Հայաստանի տվյալական օրենսգիր սամանդրական օրենքով փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ գիծ ներկայացված օրենքների նախագծերի ֆաթեթը։ Ինչ է տալու մեզ այս ֆաթեթը, որքանով է այն առողջացնելու տվյալական համակարգը։ Ասեմ, որ ինչպես տվյալական օրենսգիրք նաեւս էլ գիծ ներկայացված նախագծերի ֆաթեթը կարող էր լինել շատ ավելի լավը, քան ներկայացած էր Ազգային ժողով։ Այդ փոփոխություններով իհարկե տվյալական համակարգում ինչ որ տեղաշարժեր կարձանա գրվել, սակայն դրանք կարգային փոփոխություններ, որոնց կարիքն ունի մեր դատական համակարգը։ Մինչեվ այս պահը քննարկված օրենսդրական փաթեթում նախատեսված փոփոխություններն առավելապես կոսմետիկ բնույթ ունեն եւ ցավոք չեն երաշխավորելու իրապես անկախ ու արդյունավետ դատական համակարգի ձևավորումը։ Բացի այդ, փոփոխությունները լրջագույն թերություններ ունեն նաեւ անցյալի հետ կապված։ Խոսքը հասարարապես վերաբերում է դատավորների կողմից նախկինում թույլ տրված կարգապահական խախտումների առընչությամբ վարույթներ հարուցելու հնարավորությանը։ Առաջարկվող փոփոխություններով դրա համար ս ժողովրդական ժամկետ, այսինքն կնկարքապահական валюտներ կարող են հարուցվել միայն 2012 թվականից հետո ընթոնված վճիռների կապակցությամբ։ Այն déբքում, երբ մեր դատական համակարգը հայտարարակ վճիռները կայացրել ոչ միայն 2012 թվականն ընկած ժամանակահատվածում, ժանակ ժանակ մասնավորապես 2008 թվականի մարտի 1-ի, ինչպես նաև հանրային գերակաշահ ճանաչված տարածքների օտարումների գործերով, ոստացվում է, որ այս փոփոխություններն ընդունելով մենք ըստեղության համաներում ենք հայտարարում ոչ այդ ժամանակատված նկած ապօրինություններին, ինչը ես համարում եմ անթույլատրելի։ Ընդհանուր առմամբ այս փոփոխությունները ես գնահատում եմ որպես կեսքայլ, որպես խիստ հատվածական թերի լուծում, որը իհարկե ինչ որ բան փոփոխությունը, որի մասին խոսել եւ խոսում ենք բոլորս եւ որը բխում է հեղափոխության օրակարից ու հրճակումներից։ Պարոն Բաբաջանյանն տեսակետ կա, որ բավականին пассив քարոզարշավը ընդանում հնարավոր է այսպես շարունակվելու դեպքում այո՛ն պարտվի։ Գուցե Խարոզարշավն իսկապես փոքրինչ пассив է, ինչը սակայն օբյեկտիվ պատճառներ ունի՝ մասնավորապես կապված կորոնավիրուսի վտանգի հետ։ Ըստ էության իշխանությունները վեր կանգնեցին ուսակցական քաղաքական շահից եւ այս օրերին հրաժարվեցին Խարոշցությունից՝ իշա հասարակության առողջության, ինչը բնականաբար վեր է ամեն ինչից։ Բայցoverline բախտաբար կորոնավիրուսի հետ կապված տեղեկությունները արդեն բավական հուսադրող են։ Փառք հաստո մենք չունենք վարակման նոր դեպք եւ պետք է հույս ունենալ, որ չենք ունենա նաեւ arachicay-ը։ Չեմ կարծում, թե Խ Եական ազատություն կունենա հարակվեի արցունքի վրա։ Վստահեմ, որ արդեն առաջիկա օրերին կարոզաշավը կթևափողի ավելի ակտիվ եւ ավելի ամեն ինչ լավ կլինի։ Ինքս վստահեմ հարակվեյում այոն հաղթանակին, բայց դա իհարկե չնշանակում, թե չպետք է զբաղվել կարոշցությամբ։ Բնականաբար ոչ պետք է շատ ակտիվ դինել, պետք է հարակվեի մասին խոսել, երկ խոսել հասարակության հետ, ներկայացնել դրա կարեւորությունն ու առանձնատությունը երկրի վաղվա օրվա ապագայի օրակարքի համար։ Կարծում եմ իխանությունները դա եւս դիտակցում են ու ար ակտիվ կգործեն, բայց մենք իհարկե չենք սпасում իշխանության քայլերին եւ արդեն առաջիկա հանգստյան օրին մեր համախոհերով կատարելու ենք մարզային այցելություններ Այոյի Խարզաշեվի շրջանակներում։ Կգրկնում եմ ինքս վստահեմ Այոյի հաղթանակի site այդ հաղթանակի համար առանցյդ անընդհատ ամենօրյա աշխատանք։ Ինչն անձամբ ես իմ գաղափարից ինկերների հետ արդեն իս զեռնամուխ եմ եղել։ Այնպես որ այն չի կարող բարտվել, քանի որ համոզված եմ, մեր քաղաքացիները դիտակցելու են դրա կարևորությունը եւ վճռականորեն ճանապարհ են հարթելու հեղափոխության ընթացքի անդառնալիության ու մեր երազած պետական կառուցման համար։ Սա նշանակում է թքածում ենք հայաստանի օրենքների եւ իրավապահ համակարգի վրա, նորայր նորիկյան։ Փասաբալ Նորայ Նորիկյանը Facebook-յան իր աճումն գրել է։ Ուշադրությամ դիտեցի Վարչապետ Նիկոլ Փաշինյանի այսօրվա հանդիպումը զինված ուժերում տարբեր տարիներին արձանագրված ողբերգական դեպքերի արդյունքում մահացած զինծառայողների ցնողների հետ։ Հանդիպման քննարկման բովանդակությունը հնարավորություն է տալիս արձանագրելու, որ պետությունն իդեմես երկրի վարչապետի խոստովանում է, որ երկրն իրավապահ համակարգն ի զորուչ է լուծել իր արդեւի դրված խնդիրները, որտեղ տվյալխազությունը քնչական օպերատիվ եւ հետաքննություն իրականացնող մարմիններն ի վիճ արելու քրյական գործերով վարույթները եւ բացայտեն տարիներ շարունակ չբացահայտված հանցագործությունները։ Իրավապահ համակարգի նկատմամբ այսպիսի բացահայտ անվստահության դրսևորում եւ խստովանություն հնարավոր չէ ապատկերացնել։ Արձանագրելով վերընշված մարմինների անարդյունավետ գործնալությունը, Վարշապետը մահացած զինծառայողների ցնողներին առաջարկել է ստեղծել ըստեյցիան այլ ընդրանքային քնչական խումբ, ով կունենա դատավարական եւ օպերատիվ հետախուզական գործնություն մասին հազարարություն տալու իրավասություն, ով կքննարկի յուրաքանչյուր դեպքը եւ եզրակացությունը կներկայացնի հրաապարակային օրեն։ Այս առաջարկն արվել է պայմանով, որ այդ եզրակացությունից հետո ըստեյության մահացած զինծառայողների հարազատները համակերպեն ճշմարտության հետ։ Ես չգիտեմ թե հայաստանի վարշապետին ովքեր են այսպիսի դարակազմիկ խորհուրդներ տալիս, բայց ça նշանակում է, որ մենք թքած ունենք հայաստանի օրենքների եւ իրավապահ համակարգի վրա եւ ինքներս մեզ համար օրենքներից դուրս կազմում են քնչական խմբեր։ Այս կամ այն հանցագործությունները բացահայտելու համար։ Եթե իրավապահ մարմիններն իրենց տեղում չեն եւ իրենց գործառույթները պետք է իրականացվեն Վարչապետի առաջարկով ձևավորված այս կամային մասնագիտական խումբը հարցի առըչանում այդ գեներալական ուսադիրներով ծառայողական մեխանաներով պետճաշուկ աշխատասենյակներով եւ ի՞նչ գիտես արդեն մի քանի անգամ ապարքի վավերստացող պրոֆեսիոնալ տվյալխաշներն ու քնչական մարմինների ղեկավարներն ինչով են զբաղված Պարոն Վարչապետ այս գործերով քննությունները պետք է իրականացվեն Հայաստանի օրենսդրությամբ տառին համապատասխան եւ ճշմարտությունը պետք է բացահայտվի մի դատարաններում։ Հետգրություն։ Առաջիկա օրերի ընթացքում առավել ողարամասը կներկայացնեմ իմ դիրքորոշումն նշված հարցի կապակցությամբ։ 4.AM-ը գրում է. Պեսիմիստական. Չի համար 148, Փետրվարի 9, 2001 թվական։ Խոր վշտով հայտնում ենք, որ երկարատև ցանը պարակտումից հետո կյանքի 10-րդ տարում մեզանից հեռացավ վերին աստիճանի ազգային եւ միանգամայ ժողովրդավարական միկուսակցության Աժմին Տաժան պարակտում մեր շարքերից խելեց ցանկապատերի դեմ պայքարի ելած աննկուն մարտիկին համաշխարային ազգի անխոնջ առաջնորդին ու ժողովրդի արյունն ու մազու թծողների վսեմ գերեզմանափորին Բայց բարոյական կուսակցությունները արդյոք պարակտյալը ծնվելով ՀՀ-ից այս քուսակցությունն առեց ամեն ինչ որպեսի ապրի հասարակության հաշվին ավելի ճիշտ իշխանությունների նկատմամբ հասարակության ատելության հաշվին բայց հասարակությունը չեր ուզում որ ԱԺՄ-ն ապրի իր հաշվին եւ քուսակցության փխրուն ու սերը չդիմացան ամենակուլ պարակտման առաջին սիմպտոմները զգացվեց արդեն 1996 թվականի սեպտեմբերի 25-ին Երկուսակցության խիզախ առらっしゃռնորթը մտավ ԱԺ եւ ժողովրդին էլ կոչ արեց 15 րոպեից հետո վերին 15 րոպե անց ժողովուրդը մտավ ԱԺ հուսալով իր առらっしゃռնորթին տեսնել խոշտանգված կամ Գոնե ձերփակալված ավախ Պանցալի առաջնորդը ԱԺ-ի սենյակներից մեկում հագիս ծուրջ էր խմում։ Հուսահատված ամբողոս սկսեց ծեծել Ուն պատահի սեպտեմբերի 26-ի պրոֆիլակտիկան չօգնեց։ Պառապտուն արդեն շատ էր խորացել։ 98 թվականին իհայտ եկան նոր ախտանիշներ՝ անձի երկվություն, հիշողության կորուստ եւ այլն։ Այսպիսով ԱԺ-ն նախ հայտարարեց, որ Ռոբերտ Քոչեանը լեգիտիմ չէ։ Իսկ հետո Մասկազնեց նրա հաստատած կառավարությունը։ Անձի երկվությունն առավել սուր արտահայտվեց հոկտեմբերի 27-ից հետո, երբ Վազգեր Մանուկյանը նախ պահանջեց նախագահի իսկ Միքայել Նորաց վարչապետի հրաժարականը։ Այս ամենին վերջին շրջանում գումարվեց նաև Մարսողության խանգարումը, կուսակցության ստամոքսն առած ցնում դեր ընդունում։ Բայց դրանից մարմնի միուս անդամները բաժին չեն ստանում։ Ի վերջո 2001 թվականի փետրվարի 4-ին པարակտալի հոգին լուծարվեց։ Ոչ ոք արդյունքներ պետք չեն։ Զուր չի կորչելով ազգեն Մանուկյանի ቦցաշաշուշ ճարերի ոչ մի ստորակետ։ Դավիթ Վարդանյանի առանձնատոն ոչ մի քարփիճ, Նոր Սեյրաններ կգան որเปզի պահանջեն սբարողական զամբյուղները։ Նոր Արշակներ կգան հայտնաբերելու լափած մազուտի նորա նոր, նոր, նոր խմբականակներ, որով հետև գորսնե անբա լավ իմացեք։ Մնաց bárով պարակտված բարեկամ։ Քո հիշատակը միշտ վառ կմնա քեզ չճանաչողների սրտերում։ Հետգրություն Քաղաքական հոկեդարը հետաձգվում է քվորումի բացակայության պատճառով։ Ալիևը Ադրբեջանը չգտավ քարտեզին։ Ինչ կլինի, եթե Թուրքիան ու Ռուսաստանը չկարողանան նորից պայմանավորվել։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Թովուզի շրջանում մասնակցել է պատմաերկրագիտական թանգարանի բացմանը։ Ալիևը ցանոթացել է ցուցանմուշներին ու նախատել Թովուզի շրջանի ղեկավար Մահմեդ Մամհեդովին։ Սա որ դարի քարտեզ է, պետք է գրել։ Ամեն քարտեզիտակ պետք է գրվի թե որ դարի է, որովհետև պետություններ ու սահմաններ են փոխվել։ Որտեղից է գերծրել այս քարտեզը։ Մշակութային նախարարությունից գրված են հնագույն անվանումներ, օրինակ Սիսիան։ Այն ժամանակ Սիսիան անվանում չկար, հետո են հ այս տարածքի վրա ոչ մի պատմական անվանում չկա բացի Մինգեչաուից ինչնայած Բարդան, Ղաբալան, Նախիջևանը մեր հնագույն խաղաքներն են այստեղ նշված Կովկասյան Ալբանիա պետությունը բայց տեսեք ինչ տարերով է գրած Ուրարտու ասել է Ալիևը Իսեթե երեխան հարցնի՝ ուր է իմ հայրենիքը, ուր են մեր հնագույն քաղաքները, դրա փոխարեն ուրարտու են տեսնում, ասել է Ալիևը։ Սա հումորային հաղորդում չէ, այլ աշտոնական տեղեկություն։ Ադրբեջանում ի՞նչ չգիտեն, ինչպես հիմնավորել այդ աննով պետության գոյությունը, չգիտեն թե Բաքուն ի՞նչ փաստարքների առաջ է քաշելու, երբ նավթը ավարտի, իսկ Ադրբեջանը որպես նավթային տակառ կորցնի իր նշանակությունը։ Ինչ կլինի, եթե Թուրքիան ու Ռուսաստանը չկարողանան նորից պայմանավորվել՝ մի՞թե ստիփաձեն դ նույնպես անհանգիստ է Էրդողանը Պուտինին հравիրել է Թուրքիա մասնակցելու միջպետական հարաբերությունների հաստատման հարյուրամյակին այդ հարաբերությունների հիմքը հայաստանի բաժանման շուրջ ռուս-թուրքական պայմանավորվածությունն է հայաստանն էլ պատրաստվում է, է Սևրի պայմանագրի հարյուրամյակին հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը մարտի 3-ին ընդունել է ՀՅԴ բյուրոյի ներկայացուցիչ Հակոբ Տեր-Խաչատուրյանին ու նրա հետ քննարկել հայաստանցի պանութի 105-ամյակի եւ Սևրի պայմանագրի հարյուրամյակի միջոցառումները <a>թաթյուրքի մահ հոչարման ներդողանը հայտարարել էր ուժերը, որոնք Թուրքիան ստիպել էին նահանջել ազատագրական պայքարի սահմաններից, այսօր փորձում են ստիպել Անկարային վերադառնալ Սևրի պայմանագրի պայմաններին։ 2016 թվականի աշնաննա նակոչի արել վերանալ 1923 թվականին Լոզանի պայմանագիրը, որով ձևակերպվեց Օսմանյան կայսրության փլուզումը, երբ Թուրքիան կործրել էր Օսմանյան կայսրության երբեմնի տարածքների այդ թվում Արաբիայի, Եգիպտոսի, Սուդանի, Տրիպոլիտանի, Անդրոհորդանանի, Պաղեստինի, Լիբանանի, Ս ռզիների ու միջազգետքի վրա վերահսկողությունը։ Միայն Ռուսաստանի հետ պայմանավորվածությամբ Թուրքիան իրեն պահեց Հայկական տարածքները։